Այո, առաջատար տեխնոլոգիաներից ձեռնարկների միությունը արդեն 22 տարի համարվում է Հայաստանի տեխնոլոգիական ոլորտի ընկերությունների շահերի պաշտպանը, ընկերությունների թիկունքը իրենց խնդիրների լուծման տեսանկյունից այս տարիների ընթացքում էապես խթանել է ոլորտի զարգացումը, որովհետև միությունը միայն 50-ից ավել օրենսդրական ակտերի հեղինակ է այս ամբողջ տարիների ընթացքում. Մեր խնդիրը ոլորտի հեղինակության բարձրացումն է, և ներսում, և դրսում, իսկ և մեզ պիտի լավ ճանաչեն, և նաև մեր երկրում, մեր երիտասարդները, մեր երեխաները պետք է շահագրգռված լինեն և հետաքրքրված լինեն, մեր ծնողները պետք է հետաքրքրված լինեն, որ իրենց երեխաները գնան տեխնոլոգիական ոլորտում կրթություն ստանան և մասնագետ դառնան։ Բիզնես մշակույթի զարգացումը, եթե հետահայաց գցենք, կհասկանանք, որ ընդհանրապես երկրի բիզնես մշակույթի զարգացման վրա մեծ ազդեցություն է թողել տեխնոլոգիական ոլորտը, որովհետև այդտեղ տեմպերը այս տեսանկյունից, բիզնես մշակույթի զարգացման տեսանկյունից շատ ավելի առարկայական են եղել, շատ ավելի միջազգային են եղել շփումները ի սկզբանե, և բազմաթիվ արդեն գոյություն ունեցող պրոցեսներ, որոնք տեսնում ենք մենք տարբեր ոլորտերում, ի սկզբանե դրանք ձևավորվել են հենց տեխնոլոգիական ոլորտում, և իհարկե մեր խնդիրը ոլորտի համախմբումն ու նաև ազգային արժեքների տարածումն է։ Ինչու՞, որովհետև մեր խնդիրը ոչ միայն տեխնոլոգիական ոլորտի զարգացումն է, այլ հենց հայկական տեխնոլոգիական ոլորտի զարգացումն է, որին մենք մեծ ուշադրություն ենք դարձնում մեր յուրաքանչյուր ծրագրում, իսկ մեր յուրաքանչյուր ծրագրում կա ազգային բաղադրիչ, և իմ խոսքի ընթացքում, երբ որ ես առանձին ծրագրին անդրադառնամ, որոշակի անդրադարձ կկատարեմ դրան։ Առաջատար տեխնոլոգիա ձեռնարկների միության ռազմավարական 5 ուղղություններն են։ Առաջինը՝ Հայաստանի դիրքավորումը որպես առաջատար բարձր տեխնոլոգիական երկիր, երկրորդը՝ գիտության և հետազոտության զարգացումը, էլեկտրոնային կառավարումը, ռազմաարդյունաբերությունը և իհարկե կրթության և աշխատուժի զարգացումը, որը համարում է մեր ծրագրերի մեջ ամենածանրակշիռը, ամենամեծ մաս ունեցողը։ Հայաստանի դիրքավորման տեսանկյունից 2022 թվականին մենք բավականին լայնածավալ աշխատանք ենք սկսել տեխնոլոգիական ոլորտի բրենդինգի աշխատանքների առումով։ Ասեմ, որ նախորդ աշխատանքները իրականացվել էին 2017 թվականին, պատկերացնում եք 17-ից մինչև 22 թվականը բավականին մեծ փոփոխություններ են կատարվել ոլորտում, և մենք կարիք ունեինք նոր բրենդինգի, նոր ձևով աշխարհին ներկայանալու։ Պատրաստվել է փաստաթուղթը, փաստաթուղթը անցել է իր բոլոր, այսպես ասենք, ձևավորման, հաստատման փուլերով, և առաջիկայում մարտին կայանալու Digitech-ին ըստ էության տեղի կունենա Հայաստանի տեխնոլոգիական նոր բրենդինգի ներկայացումը, բավականին մանրամասը, որից հետո մենք սկսենք լայն ծավալի հանրային իրազեկման աշխատանքներ, աշխարհի համաշխարհային միջազգային տարբեր հարթակներում ներկայացման, տրեյնինգների, ворքշոփերի տեսքով, որպեսզի ոլորտի մարդիկ, քաղաքականություն մշակող մարդիկ, որոշում կայացնող մարդիկ ընդհանուր մոտեցում ունենան Հայաստանի տեխնոլոգիական ոլորտի վերաբերյալ, և ձևակերպումները մեր հստակ լինի, ինչ ուղերձ ենք ուղարկում աշխարհին, ինչ ուղերձներ ենք տալիս հասարակությանը այդում ոլորտին։ Գիտահետարության ոլորտի մասով անցած տարվա մեր հիմնական ձեռքբերումը հայկական տեխնոլոգիական ապագա հարթակի ստեղծումն է։ Ինչ է սա, այս հարթակը մեր ուրեմն գիտահետազոտական հաստատությունների, համասարանների և կառավարության համատեղ հարթակ է, որտեղ որ մեր նպատակը ձևավորված 5 ուղություններով, 5 ռազմավարական ուղություններով ծրագրը իրականացնել է, հատկապես կրթական և գիտահետազոտական ծրագրեր։ Դրա համար հարթակի հիմնական հիմնադիրները 5 համասարաններ են՝ Երևանի պետական համասարան, սլավոնական համասարան, ամերիկյան համասարան, ֆրանսիական համասարան և ագրարային համասարան, որոնց հետ միասին մենք մշակում ենք ուրեմն արհեստական բանականության, առաջնորդության, STEM կրթության, ինովացիաների և ռեգիոնալ զարգացման տարբեր ծրագրեր, և իրականացնում ենք համատեղ միջոցառումներ, և սրա նպատակն է, որպեսզի մենք կարողանանք մի կողմից խթանենք բիզնեսի և կրթության և գիտական հաստատությունների համագործակցությունը, մյուս կողմից կարողանանք ուղղորդված ծրագրեր իրականացնենք իմ նախանշած ուղղություններով, որովհետև
հետազոտության արդյունքում պարզվել է, որ Հայաստանի տեխնոլոգիական զարգացման համար հատկապես կարևոր են իմ նշած այդ 5 ուղղությունների զարգացումները, եւ այս ծրագիրը մենք համարում ենք վերջին տարիներին գիտահետազոտական եւ բարձրագույն կրթության ոլորտում UIT-ի ամենահամակարգված ծրագրերից մեկը, որտեղ որ մենք հանդիսանում ենք այս ծրագրի այսպես ղեկավարվող կառույցը կամ քարտուղարությունը եւ համարվում ենք այդ ծրագրի վարչության մաս։ Այս տարի եւս կշարունակվի եւ մեր նպատակն է, որ այդ շարքը ավելի մեծանա իմ բոլոր հիմնական համասարանները, գիտահետազոտական հիմնարկները, որոնք որ իրականացնում են ծրագրի հիմնախանուշացին կողություններով, միացած լինեն մեր ծրագրին։ Ասեմ, որ ծրագիրը ունի նաեւ գործընկերային ֆորմատ, որը հնարավորություն է տալիս նաեւ ծրագրի միանան տարբեր կազմակերպություններ, որոնք նմանատիպ ծրագրեր են իրականացնում, ասենք օրինակ FAST հիմնադրամը, որը որ գիտահետազոտական ծրագրեր է իրականացնում օրինակ արհեստական բանականության ոլորտում։ Ռազմաշնաբերությունը հատկապես պատերազմից հետո ակնհայտ էր, որ պետք է լիներ առաջատար տեխնոլոգիաների զարգացման միության հիմնական ռազմավարական ուղղություններից մեկը, եւ ինքը մտնում է մեր անցած տարի իրականացրած մեր կողմից իրականացված Հայաստանի անվտանգության համակարգի ընդհանուր կոնցեպտի մեջ։ Մեր նպատակն է եղել, որպեսզի հնարավորինս համակարգային դարձնենք ռազմաշնաբերության ոլորտում մեր գործունեությունը, կազմակերպել ենք մի շարք քննարկումներ, այդ թվում առանձին արտագնան ինստիտուտի տեսքով ռազմաշնաբերական բոլոր ձեռնարկությունների մասնակցությամբ, նախորոշելով այն խնդիրները, որոնք պետք է լուծվել եւ հետեւողական զբաղվենք այդ խնդիրների լուծմամբ։ Սա այն թեման է, որը շատ չենք բարձրաձայնել եւ բարձրաձայնման ենթակա չի, բայց ուզում եմ ես կապես շեշտադրեմ եւ դուք էլ իմանաք, մեր հասարակությունը իմանա, որ ռազմաշնաբերությունը եւ ընդհանրապես երկակի տեխնոլոգիաները, որովհետեւ դրանք կարող են վերաբերել ոչ միայն զենքերի արտադրությանը, այլ այնպիսի տեխնոլոգիաների զարգացմանը, որոնք որ անվտանգային նշանակություն ունեն կամ կարող են ունենալ Հայաստանի համար, մեզ համար համարվում է առաջնային ուղղություն, եւ ասոցիացիան ինքը հատուկ ուշադրություն է դարձնում այս ոլորտի ձեռնարկություններին հնարավորության շրջանակներում աջակցությանը։ Իհարկե, այստեղ մեզտեղ է կազմում հենց լոբինգը եւ կառավարության այդ աշխատանքը։ Մենք որոշակի իհարկե հանրային իրազեկման ակցիաներ ենք իրականացնում, այն չափով, որ այսպես ասենք, թույլատրելի է այս ոլորտը պոպուլյար դարձնելու համար։ Ես կարող եմ հստակ ասել, որ 2022 թվականին այս ոլորտի ծրագրերի եւ կազմակերպությունների ցանկում կամ բավականին տեղաշարժեր, եւ ես ուրախ եմ, որ մենք Հայաստանում նմանատիպ զարգացումներ ենք արձանագրում։ Կրթության եւ աշխատուժի զարգացումը մեր ամենածավալուն մասն է, որտեղ ամենամեծ ծրագիրը Արմատ լաբորատորիաների զարգացումն է։ 2022 թվականին մենք հատկապես ուշադրություն ենք դարձրել լաբորատորիաների զարգացման ծրագրերին, սակայն տեղի ունեցել նաև նոր լաբորատորիաներ դրում Հայաստանում, մասնավորապես մենք ներդրել ենք նոր 32 Արմատ լաբորատորիաներ, մեծ աշխատանք են կատարել մեթոդական փաստաթղթերի մոնիտորինգի համակարգի կատալոգացման վրա, որովհետև 2023 թվականից մենք սկսում ենք մեծ ծավալի ներդրման աշխատանքներ։ Ստեղծվել են 12 Արմատ նոթում կրթական ծրագրեր, դրանք Արմատի ավելի այսպես զարգացած կամ խորացված ուսուցումը օթային ռոբոտաշինության ոլորտում։ Ծրագիրը իրականացվել է Արցախում եւ Հայաստանի Հանրապետության սահմանամերձ հիմնականում բնակավայրերում, եւ այսօր մենք ունենք 12 լաբորատորիաներ, որտեղ համախմբում ենք Արմատի հիմնականում Արմատի այն սաներին, որոնք որ արդեն ունեն տարիների փորձ ճարտարագիտությամբ զբաղվելու, եւ ավագ դպրոցում իրենք արդեն հնարավորություն են ավելի խորացված ուսումնասիրելու օթային ռոբոտաշինություն։ Անցած տարի մենք 15-ից ավել միայն միջոցառումներ ենք կազմակերպել Արմատ ծրագրի շրջանակներում, նրանք ծրագրման մրցույթն է, ռոբոտաշինության մրցույթն է, 3D մոդելավորման մրցույթ է, ճամբարներ ենք անցկացրել երեխաների եւ այլն։ Ուզում եմ առանձին նշեմ, որ անցած տարի նախաձեռնվել է քրթական առումով եւս 2 ծրագիր, դա Իջևանում եւ Արցախում իրական դպրոցների զարգացումն է, եւ հիմնադրվել է ըստ էության այդ 2 հաստատությունները Արցախում Շուշիի տեխնոլոգիական
համասարանի հենքի վրա, Իջևանում մեր կողմից իրականացվող Իջևանի ինովացիոն կենտրոնի ստեղծման ծրագրի շրջանակներում. Մենք շարունակել ենք բանակի ՏՏ ծրագիրը, որը որ ստեղծվել էր 2016 թվականի այդ հետո, անցած տարի ծրագիրը իրականացրել ենք UIT-ի անդամ և մեր գործընկեր դիսկո ընկերության հետ միասին և ունեցել ենք 23 շրջանավարտներ. Շահերի պաշտպանությունը չի մտնում մեր ռազմավարական հիմնական ուղղությունների մեջ, բայց որպես ասոցիացիա մեր հիմնական գործունեության ուղղություններից է. Բազմաթիվ իրավական նախաձեռնություններ ենք սկսել, որոնք որ պետք է նպաստեն ոլորտի զարգացմանը, բայց ես կուզեմ անցած տարվա մասով մասնավորապես կանգ առնեմ արտադրույթի շուկայում մարկայի իրավիճակի արձագանքման ծրագրին, դա բավականին մեծ ծավալի նաև ներգրաված ծրագիր էր անդամ ընկերությունների և ոչ միայն անդամ ընկերությունների, այլ ընդհանրապես ոլորտի ընկերությունների կողմից, որի շնորհիվ հնարավորություն տրվեց կարողացան որոշման որոշակի հատկացումներ անել այն ընկերություններին, որոնք որ տուժել են դրա արժևորումից. Այս պահի դրությամբ այս ծրագրի շրջանակներում բարձր տեխնոլոգիա արտադրության նախարարությունը ընդունել արդեն 300-ից ավելի ձեռնարկություններ իրենց սուբսիդավորման դիմումներով. Ես սա կարևոր եմ համարում, որ իհարկե շատ խոսել ենք սրա մասին, երկար չեմ կանգնի, բայց այստեղ շատ կարևոր եմ համարում հատկապես ոլորտի համախմբվածությունը այս խնդրի շրջանակներում, և ես կարծում եմ, որ նմանատիպ ակցիաներում դա ամենակարևոր արժեքներից մեկն է, երբ որ մենք կարողանում ենք նաև գեներացնել ոլորտի ընդհանուր համագործակցություն և հետաքրքրություն ոլորտի առջև կանգնած տարբեր խնդիրների լուծման շրջանակներում. Այստեղ մասնակցել են և բոլոր վարչության անդամները և անդամ ընկերությունները և ինչպես նշեցի նաև այն ընկերությունները, որոնք նույնիսկ UIT-ի անդամ չեն հանդիսանում, այս ծրագրի շրջանակներում մեր կողքին են եղել։ Ես շատ կարևորում եմ անցած տարի սկիզբ առած Հայաստանի համապարփակ պաշտպանության և անվտանգության համակարգի ծրագիրը, որը որ ի սկզբան է ԱՏԾ-ի նախաձեռնություններ և մենք այդ նախաձեռնությամբ գործընթացը սկսեցինք դեռևս 2021 թվականի վերջին բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարարության հետ միասին։ Անցած տարի դա մենք կարողացանք մի քանի կարևոր խնդիր լուծել։ Առաջինը դա ծրագրի ձևակերպումն էր և շուտով նաև ուզում եմ տեղեկացնեմ, որ կհրատարակվի հայերեն գիրք, ուրեմն հայերեն գիրքը կհրատարակվի կողք հիմնադրամի աջակցությամբ Հայաստանի Պարփակ Պաշտպանության համակարգի հեղինակը պարոն Հրաչ Արզումանյանն է, որը մեր աշխատակիցն է և անցած տարի հենց պարոն Արզումանյանի հետ առաջին հերթին մենք աշխատել ենք այդ ծրագրի ձևակերպման վրա։ Գիտեք, որ ծրագիրը կամ ստացել է ընդհանուր ոգեզեն անվանումը, որը շատ ուրախ եմ, որ դարձել է Հայաստանի տոկունությանը ուղված տարբեր ծրագրերի հարթակ, ապակենտրոն հարթակ, և այդպես էլ պիտի լինի։ 2022 թվականի մեր հիմնական խնդիրն էր եղել Հայաստանի համապարփակ պաշտպանության համակարգը դարձնել պետական ծրագիր, 2023 թվականին ևս մեր հիմնական խնդիրը պիտի լինի շարունակել այս աշխատանքները, որպեսզի ինքը վերջապես ընդունվի պետության կողմից որպես հատուկ ծրագիր, և որը որ հնարավորություն կտա մեծ քանակի և մեծ ծավալի և մեծ չափով որակական առումով բարձրացնել Հայաստանի տոկունության համակարգը, խոսքը վերաբերում է ոչ միայն ռազմականացված ուրեմն ռեզերվի ստեղծմանը, այլև մասնագիտական ռեզերվի ստեղծմանը, որը որ քրիտիկական նշանակություն ունի ոչ միայն սովորական, այլև հիբրիդային պատերազմների շրջանում։ Անցած տարվա հիմնական խնդիրներից մեկ, ինչպես պարոն Եսայանը նշեց, ոլորտի համախմբումն է, և մենք ունեցել ենք մեծ թվով կազմակերպությունների ներգրավում, և շատ ուրախ ենք, որ այսպես անդամակցությունը ակտիվ շարունակվում է, մենք ամսական պլանավորում ենք և միջինում ունենում ենք 5-10 նոր ընկերություն, որոնք անդամակցում են ԱՏԾ-ին։ Իհարկե, անցած տարվա առանձնատկություններից մեկը ես եմ ուսում երկրորդեն, պարոն Եսայանին, որ ռելոկացիան էր պայմանավորված ռուս-ուկրաինական պատերազմով, և մենք փորձել ենք առավելագույնս օգտակար լինել այն ձեռնարկություններին, որոնք որ որոշել են երկգործունեությունը ծավալել են Հայաստանում, որպես մասնաճյուղեր, թե որպես առանձին ձեռնարկություններ, և այսօր մեր էկոհամակարգի օբյեկտիվ մաս է կազմում։ Ինչն է մեզ համար կարևոր? Մեզ համար կարևոր է, որ Հայաստանը ըստ էության
անցած տարվա իրադարձություններով դարձավ համաշխարհային ռելոկացիոն հարթակներից մեկը, երկրներից մեկը, որը չէր մինչև այդ, այսինքն մենք ըստ էության նոր ստատուս ձեռք բերեցինք այդ տեսանկյունից, եւ ինչու է Հետ այսու պատերազմը կլինի, թե չի լինի, մեր երկրում զարգանում են ռելոկացիոն մեխանիզմները, ենթակառուցվածքները, որը որ ոչ միայն պետք է նպաստի ստրեսային իրավիճակներում գործընթացներին, այլև ստանդարտ իրավիճակներում, եւ ինչպես նախկինում եմ նշել, մեզ համար դա քրիտիկական նշանակություն ունի, որտեղ այդ գործիքակազմը նույնն է, ինչ որ անհրաժեշտ է մասնագիտական ներգաղթի համար, մասնագիտական ռեպատրիացիոն ծրագրերի համար, որը Հայաստանի համար շատ ավելի ռազմավարական նշանակություն ունի. 2023 թվականի ասեմ, որ մեր ռազմավարական ուղղությունները մնում են նույնը, օրակարգը մնում է նույնը. Մեզ համար այս տարի ունենք իհարկե որոշակի առաջնահերթություններ, որոնցից է, ինչպես նշեցի, համապարփակ պաշտպանության համակարգի զարգացման ուղղությամբ աշխատանքները եւ դա պետական ծրագիր դարձնելը, երկրորդը բնականաբար Արցախը, որովհետեւ մենք նոր իրավիճակ ունենք պատերազմից հետո, իրականում այն իրավիճակը, որ մենք այսօր ունենք փակված ճանապարհի առումով, սա ուղղակի մեզ ավելի մոտեցրեց կամ աղերսեց այն իրավիճակին, որը մենք ունենք, բայց չենք զգում։ Հա, պատերազմը շարունակվում է հիբրիդային տեսքով, եւ մեր ոլորտը որպես տեխնոլոգիական ոլորտ պետք է շատ ավելի ջանքթափի այս գործընթացում դերակատարություն ունենալու առումով, ինչպես նաեւ մենք ավելի մեծ ուշադրություն դարձնենք այն ծրագրերին, որոնք որ ուղղակիորեն կապված են ոչ միայն անվտանգության հետ, այլև Արցախի հետ։ Ինչպես նշեցի, անցած տարի մենք նախաձեռնեցինք կրթական ծրագիր Արցախում, ինչպես նշեցի, մենք անցած տարի մի քանի ԱԹՍ լաբորատորիաներ ենք բացել Արցախում, եւ այս տարի եւս մեր ծրագրերը Արցախում առավելագույնի կփորձենք հասնել Արցախում տեխնոլոգիական ոլորտի զարգացմանը, հատկապես տեխնոլոգիական ոլորտի զարգացմանը, տեխնոլոգիաների կիրառմանը ուղղված տարբեր ծրագրերի աջակցության տեսանկյունից։ Ուրեմն կրթության աշխատուժի զարգացման հետ կապված մեր հիմնական խնդիրը այս տարի մեր կրթական ծրագրերի բազմացումն է։ Մենք ունենք որոշակի նաև պլանային խնդիրներ, այս առումով մեր արշեր դրված, մասնավորապես մենք նախատեսում ենք առնվազն 50 նոր լաբորատորիաներ բացել Արմատ Հայաստանում եւ 50 լաբորատորիաներ վաճառել արտ երկրում։ Ինչպես պարոն Եսան նշեց, այո, անցած տարվա մեր առաջնորդներից մեկը Արմատի արտահանումն էր։ Մենք այսօր Արմատ լաբորատորիաներ ունենք Ֆրանսիայում, Կուվեյթում, Գերմանիայում, առաջկայում Կուվեյթի պաշտոնական բացումը կլինի հունվարի վերջին, մարտ ամսին պաշտոնական բացում կլինի ԱՄՆ-ում, որին քիչ հետո ավելի մանրամասն ես կանդրադառնամ։ Ես ուզում եմ արտահանման երկու շատ կարևոր ասպեկտի մասին խոսել։ Առաջի ասպեկտը Արմատի արտահանումն է դեպի հայկական համայնքներ։ Ինչու, որովհետև Արմատը ոչ միայն ինժեներական կրթական, ոչ միայն ուրեմն ծրագրի առաջխաղացման հնարավորություն է եւ ժամանակակից մասնագիտություն ստանալու, այլև ինքը ազգային նշանակություն ունի հայապահպան տեսանկյունից։ Որտեղ դա հայկական ծրագիր է, հայերեն ծրագիր է, դա դրա մեջ ներգրաված են շուշ 18,000 արդեն հայ երեխաներ, եւ Սփյուռքի ցանկացած երեխայի ներգրավվածությունը այդ համակարգում ըստ էության իր ավելի ակտիվ ներգրավումն է հայկական համայնքում, հայկական միջավայրում, հայկական կրթական միջավայրում, եւ սա մեզ համար ռազմավարական նշանակություն ունի, եւ մենք սրան գրեթե հավասար ռազմավարական նշանակություն ենք տալիս, ինչպես Արմատ լաբորատորիայի ստեղծում Հայաստանի ցանկացած դպրոցում, այնպես որ Հայաստանը ջավախքը, Հայաստանը ներառյալ Արցախը, ջավախքը, Սփյուռքը մեզ համար ռազմավարական նշանակություն ունի, եւ չնայած դրան ասում ենք արտահանում, բայց ուզում եմ ասեմ, որ սա մի փոքր տարբերվում է այն դասական արտահանման ծրագրից, որը մենք իրականացնում ենք օրինակ այլ երկրներում, եւ այս առումով ես նկատում եմ հատկապես ծրագրի զարգացումը 2023 թվականին։ Դրա շրջանակներում անցած տարի մենք նախաձեռնեցինք ուրեմն Աֆրիկայի միության ՄԱԿ-ի ուրեմն Աֆրիկայի տնտեսական հանձնախմբի հետ
memorandumi stolagrumă, vor mese în arățiun că ta african ghercăneru merg cărtacan să la griza argațumă. În ce mă încătre african ghercăneru, o te mângătume, vor da șat meci șucaie, armate arta în man hamar, e șat care vor armate araveliciunere a Sarumov, vor pe Hasanelit la gir, e vir Arjekov, vor pe Hasanelit la gir, e nederman Pulerov, e micani orinacnerov, mâncați-cațan cu riscapeți care e շատ արագ այս ծրագիրը արտահանման շատ լավ product դարձնել հատկապես զարգացող երկրներում։ Հենց այս ամիս այս ամսվա վերջին մենք օրինակ նոր ծրագիր ենք սկսում հարավաֆրիկյան հանրապետության հետ, մենք արդեն առաջարկներ ունենք տված Ռուանդա, Բոտսվանա, Եգիպտոս, այնպես որ մեր նպատակն է արմատը դարձնել արտահանվող product, որը նաև Հայաստանը ներկայանալի կլինի աշխարհին։ Դուք պատկերացրեք, եթե մենք կարողանանք դա massական product դարձնել նմանատիպ երկրներում, այս երեխաները, որոնք որ իրենց պատանեկության տարիներին պետք է սովորեն ճարտարագիտություն հայկական պլատֆորմի վրա, ինչքան համակրանք հետագայում պիտի ունենան այս երկրի նկատմամբ, ինչքան կարևոր պիտի լինի այս երկրի զարգացումը այդ մասնագետների նաև համակրանքը ունենալու տեսանկյունից, որովհետև այդ մարդիկ պիտի դառնան, չգիտեմ, տեխնոլոգիայի ոլորտի մասնագետներ, առաջնորդներ եւ այլն, եւ դրա համար ես ուզում եմ, որ արտահանմանը մենք նայենք ոչ միայն կոմերցիոն տեսանկյունից, այլ նայենք նաեւ քաղաքական տեսանկյունից, բարոյական տեսանկյունից, երկրի հեղինակության առաջխաղացման տեսանկյունից. 2023 թվականի երկու կարևոր ծրագրերի եմ ուզում վերջում անդրադառնալ. Առաջինը դա Digitech ցուցահանդեսն է. Ինչպես գիտեք, այս տարի մենք երկու ցուցահանդես պետք է անցկացնենք, որովհետև 2022 թվականի սեպտեմբերին նախատեսված ցուցահանդեսը հայտնի դեպքերի պատճառով մենք տեղափոխեցինք մարտ ամիս, և մարտի 10-ից 12-ը մարզամերգային համալիրում տեղի ունենա Digitech ցուցահանդեսը և համանուն համաժողովը։ Ցուցահանդեսը անց է կացվում 17-րդ անգամ, առաջին Digitech-ը տեղի ունեցել 2005 թվականին, որտեղ համախմբում են տեխնոլոգիական Հայաստանի տեխնոլոգիական ընկերությունները մեկ հարկի տակ։ Այս տարի կլինի ամենամեծ ցուցահանդեսը, այս պահին մենք ունենք 2000-ից ավելի մակերես ընկերկվածություն մարզահամերգային համալիրում, կլինեն առանձին բաժիններ առաջին անգամ ստարտափերի և կրթական հաստատությունների և ծրագրերի համար, որոնք իրական կրթական ծրագրեր են իրականացնում։ Digitech համաժողովի թեման է, ինչպես է կենսունակ հասարակությունը խթանում տեխնոլոգիական նորարարությանը և արժեքների ստեղծմանը, կլինեն 5 պանելային քննարկումներ, շուրջ 40 խոսնակներ, որոնց մեջ են օրինակ Ֆինլանդիայի նախկին հեռարտադրության նախարար Սուվի Լինդենը, Սադա Սիստեմսի տնօրեն Թոնի Սաֆոյանը, Ռազմիկ Հովակիմյանը Graf Ventures-ից, Դեր Հենեսը Grantus Ventures-ից, Կոգնեզի տնօրեն Ալիեսանը եւ այլն։ Այսինքն մենք բավականին հագեցած քննարկումներ կունենանք 5 պանելների ընթացքում։ Միջոցառման հովանավորներն են Fastex-ը, Sadan, AMD-ն, Team Telecom-ը, GIZ-ը, Sensian-ը, Digitech-ը համարվում է ավարտական գալա ընդունելության հովանավորը։ Այս տարվանից Digitech-ը անց կկացվի Երևանի քաղաքապետարանի հետ համագործակցությամբ և կդիտարկվի որպես նաև երևանյան կարևոր իրադարձություն, ինչպիսին են աշխարհի շատ նմանատիպ tech ուրեմն իվենտներ, և այլևս այս տարվանից սկսած Digitech-ը կունենա նաև այդ ուղղությունը։ Digitech-ը կկայանա հայկական տեխնոլոգիական ոլորտի նոր բրենդինգով, ինչպես նշեցի, մենք դա կներկայացնենք առաջին անգամ Digitech-ին մարտ ամսին, և բոլոր և UIT-ի տաղավարը և ցուցահանդեսի բավականին ուրեմն ներկայացման հարթակներ, այդ թվում համաժողովի կլինեն հենց նոր բրենդինգով։ Եվ այս տարի աշնանը հոկտեմբեր ամսին մենք նախատեսում ենք արդեն Digitech 2023-ը, որտեղ արդեն որպես հիմնական միջոցառում կլինի Digitech Summit-ը կամ Digitech վեհաժողովը։ Սրա մասին մենք պաշտոնական հայտարարությունը կկատարենք Digitech 22-ի, հետաձգված Digitech 22-ի ավարտին, ուրեմն մարտի 12-ին։ Հաջորդ միջոցառումը և ծրագիրը, որի մասին ուզում եմ ավելի մանրամասն կանգ առնեմ, վերաբերում է Ամերիկայում ուրեմն արմատ ծրագրի առաջխաղացմանը և Սփյուռքի մասնակցության խթանմանը։ Մարտի 18-ին Գլենդելում տեղի ունենա արմատ լաբորատորիա պաշտոնական բացում, Գլենդելի երիտասարդական և սպորտային կենտրոնում։ Այս առիթն օգտագործելով նախատեսում են ֆոնդահայթայթման միջոցառումներ
Glendelum եւ Սիլիկոնյան հովտում։ Մեր նպատակն է ԱՄՆ-հայկական կենտրոններում մեծացնել Արմատ ազգային ծրագրի հեղինակությունը, սփյուռքահայությունը եւ հայկական կազմակերպությունը ծրագրի սկզբից սկսած եղել են Արմատի հիմնական աջակիցները։ Այս միջոցառումներով վերահաստատում ենք եւ նոր թափ ենք ուզում հաղորդել մեր գործընկերությանը որպես Հայաստանի Հանրապետության Արցախի, Ջավախքի եւ Սփյուռքի դպրոցներում կարևորագույն ծրագիր եւ մեր նպատակն է այնտեղ օր առաջ ներդնել Արմատ ազգային ծրագիրը, որը ոչ միայն ինժեներական կրթություն է տալիս մեր երեխաներին, այլև ազգային արժեքներ եւ համագործակցություն, որի մասին ասացի։ Ծրագրի իրականացման համար Ամերիկի Միացյալ Նահանգների բարեգործական կազմակերպությունների մասին օրենսդրության համապատասխան ստեղծվել է Արմատ ինժեներական լաբորատորիաներ հիմնադրամ հարկային արտոնությունների հնարավորությամբ։ Առաջի անգամ այս տեսության Արմատը գնում այսպես ֆոնդահայթայթման կազմակերպած ծրագրերի եւ դա եւս այս տարվանից սկսած դինելու է Արմատ ծրագրի կարևորագույն մասը։ Այսքանով կհամարապակվեմ եւ ավելովա շարունակենք հարցերով։ Մի խնդրանք խնդրեմ սկզբից պարոն Եսանին, եթե հարցեր կան, լսենք այդ հարցերը, հետո ես կփակեմ։